Ասկայն ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանը ելույթ է ունեցել ԵԱՀԿ խորհրդարանական վեհաժողովի երիտասարդ պատգամավորների նիստում։ Ողջույնի խոսքում ասկայն ժողովի նախագահը նշել է, որ 2018 թվականի Թավշյա հեղափոխության շարժիչ ուժը երիտասարդությունն էր, որն իր ձայնը բարձրացրեց հանուն ժողովրդավարական արժեքների։ Հեղափոխությունից հետո ժողովրդավարական արժեքները մեր հիմնական առաջնահերթություններն են։ Արդեն իսկ աշխարհում խոսվում է հայկական ժողովրդավարության մասին, ընդգծել է ազգային ժողովի նախագահը։ Խոսելով քաղաքական դաշտում երիտասարդների ներգրավվածությունից, Ալեն Սիմոնյանը փաստել է, որ միջխորհրդարանական միության 30 տարեկանից ցածր խորհրդարանականների սանդղակում Հայաստանը զբաղեցնում է երկրորդ տեղը։ Ազգային ժողովի նախագահը կարևորել է խորհրդարանական դիվանագիտությունը, ներառյալ ԵԱՀԿ խորհրդարանական վեհաժողովը որպես ԵԱՀԿ տարածաշրջանում վստահությունն ամրապնդելու հարթակ։ Անդրադառնալով սեպտեմբերի 13-ին Ադրբեջանի զինուժի կողմից Հայաստանի ինքնիշխան տարածքի նկատմամբ լայնամասշտաբ ագրեսիայի նոր փուլին, Ալեն Սիմոնյանը ընդգծել է. «Մենք իրապես և անկեղծ նվիրված ենք խաղաղության օրակարգին, որը Հայաստանի Հանրապետության ու տարածաշրջանի խաղաղ զարգացման ու համակեցության երաշխիքն է»։ Ազգային ժողովի նախագահը պատասխանել է նաև երիտասարդ խորհրդարանականների հարցերին, որոնք մասնավորապես վերաբերել են խոսքի ազատության ամրապնդմանը, անվտանգային խնդիրների լուծմանը և շողվրդավարական օրակարգի կետերին։